Հունիսի 7-ին կայացած հերթական խորհրդարանական ընտրությունները իմ կարծիքով բացառիկ էին շատ առումներով, սկսած մեր պետության համար դրանց նշանակությունից, ավարտած աննախադեպ մասշտաբի մարտահրավերներով, որոնք ուղղված էին ոչ միայն մեր կառավարության դեմ, այլ առավելապես մեր պետության եւ մեր ժողովրդի դեմ, նպատակ ունենալով թույլ չտալու քաղաքացիների ազատ կամ արտահայտման իշխանության ձևավորումը։ Եվ այսօր իհարկե զավեշտալի է լսել, թե ինչպես են ընտրակաշառք եւ ընտրակեղծիք իրենց գենետիկ կոդում ունեցող, իրենց ինքնության մաս կազմող կուսակցությունները ու քաղաքական միավորները, անհատները փրփուրը բերանին ընդհանրապես արտաբերում ընտրակեղծիք բառը, բայց ես ուզում եմ ի հեճուկս այս ամբողջ աղմուկի խնդրել ձեզ նաեւ նախորդ հարցին կոնտեքստում, որին դուք պատասխանում եք, եւս մի անգամ ասել, թե ի վերջո ինչի մասին էին հունիսի 7-ի ընտրությունները եւ դրանց արդյունքները, եւ եթե համամիտ եք, որ դրանք բացառիկ էին, ապա ինչու են դրանք բացառիկ։ Շնորհակալ եմ։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը կպատասխանի ձեր հարցին։ Շնորհակալ եմ Տիկին Գրիգորյան հարցի համար։ Այս ընտրությունները հետևյալի մասին են, մենք դժվարություն ունեինք հանրությանը բացատրելու, թե ինչու Ռոբերտ Քոչարյանը բանտում չէ։ Մենք դժվարություն ունեինք հանրությանը բացատրելու, թե ինչու Ծառուկյանի թալանվածը վերադարձված չի։ Մենք դժվարություն ունենք ժողովրդին բացատրելու, թե ինչպես է պատահել, որ կալուգացի օլիգարխը տասնյակ հեղափոխությունից հետո 8 տարիների ընթացքում շարունակել է մանկապարտեզներից դպրոցներից հոսանք գողանալ, ինչպես է դա հնարավոր եղել։ Այս սրա մասին է, այս ընտրությունը սրա մասին էր։ Եվ ընտրությունը նրա մասին էր, որովհետև եւ դրա պատճառը էլ եմ ասում, երեք մի կտոր ասցի ինչն էր եղել դրա պատճառը, որովհետև հիմա արդեն ակնհայտ է, որ այդ մաֆիան ունեցել է դրսի հովանավորներ, որոնց հետ կապված մենք շատ զգուշ եւ կաշկանդված ենք եղել։ Հիմա ես ասում եմ հետեւյալը, այս ընտրությունը եւ ընտրություններում երեխաների ակտիվությունը ինքը առաջաբերել նոր հեղափոխության օրակարգ։ Հեղափոխություն, որտեղ թավիշը պետքա բացառվի։ Որովհետեւ մենք դժվարություն ենք ունեցել բացատրելու, թե ինչի Ռոբերտ Քոչարյանի եւ իր շրջապատի հարսը, փեսեն, աներձակը բոլորը դատավորներ են Հայաստանի Հանրապետությունում մինչև հիմա։ Դժվարություն ենք ունեցել, որովհետև անընդհատ իսկ ինչ են, որովհետև ամբողջ նախորդող շրջանում սահմանադրական կարգը կառուցվել է այդ օլիգարխիան պաշտպանելու համար։ Որովհետև մենք մտածել ենք, որ այնուամենայնիվ համակարգեր կան, որոնք Եվ մենք պետք է գնանք այդ համակարգը ջարդելու ճանապարհով, ուրիշ տարբերակ չկա։ Չկա ուրիշ տարբերակ։ Ես դրա համար եմ ասում, սա պարզ ընտրություն չի։ Սա հիմա է կամ նորից հեղափոխությունը նոր թափ հաստանում կամ հակահեղափոխությունը հաղթում է։ Էս է մեր ընտրությունը։ Որովհետև ասում եմ, հələ լավ է, մենք այնքան ինստիտուցիոնալ կարողություն ունենք, որ այդ ընտրակաշառքների մի 10%-ը տեսանելի ենք դարձրել։ Բայց շատ կոնկրետ հանրապետականի 5 ցուցակները, հանրապետական ԲՀԿ 5 ցուցակները հանել են եւ ընտրակաշառք են բաժանել եւ փառք ու պատիվ են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ովքեր հիմա ձայնագրություններից էլ բազմաթիվ քաղաքացիներ ասել մենք փող չենք վերցնի։ Եվ մենք փողով չենք քննարկի, այդ մարդիկ Հայաստանի Հանրապետության պետականության սյունն են, ովքեր չեն վերցրել փող։ Ես պաշտոնապես ասում եմ, աչքաչափով էլ երևում, որ այդ եռագլուխ կուսակցությունների ստացած ձայների 70%-ը փողով ստացած ձայներ են։ Եվ այս խնդիրը պետք է լուծվի, Հայաստանի Հանրապետությունը պետք է ռեակցիա տա։ Ընդ որում մենք չենք կարող ասենք, դե գիտեք եկեք դե նայենք SN, պետք է արագ ռեակցիաներ լինեն, պետք է հեղափոխական ռեակցիաներ լինեն։ Եվ մենք գնալու ենք այս ճանապարհով, Հայաստանի Հանրապետության սիրելի քաղաքացիներ։ Ուղիղ նայում եմ ձեր աչքերի մեջ եւ ասում եմ, մենք գնալու ենք այս ճանապարհով։ Եթե համաձայն չեք այս ճանապարհի, դուրս եկեք փողոցներ, կանգնեցնեք մեզ։ Մենք ձեզ ենթակա ենք միշտ, մենք ասել ենք, դուք ինչ որոշենք, մենք անող ենք։
Մենք գնալու ենք այս ճանապարհով։ Ես կոնկրետ անձնապես անում եմ, գնալու եմ քրեա օլիգարխան ջարդ ու փշուր անելու ոտի տակ տալու ճանապարհով։ Եթե համաձայն եք, զբաղվեք ձեր գործերով, մենք այդ ամեն ինչ չկանենք։ Եթե համաձայն չեք, դուս եկեք փողոց եւ արեք հեղափոխություն։ Արձագանք։ Պարոն վարչապետ, ինձ թվում է ակնհայտ է, որ ոչ միայն մարդիկ համաձայն են դրան, այլև ի հեճուկս այն հարցերի, որոնց մասին դուք ասացիք, որ բարձրացրել են անընդհատ ու զանգվածաբար ու Հայաստանի Հանրապետության բոլոր բնակավայրերում ու համայնքներում, ի հեճուկս նրա, որ այդ հարցերը մարդիկ բարձրացրել են, միևնույնն է, այդ հարցերի պատասխանները կրկին կապում են մեզ հետ եւ պահանջում են մեզնից, որ հեղափոխությունը շարունակվի։ Ուստի մենք մի անգամ եւս կարծում եմ հավաստում ենք, որ դրան այլընտրանք չկա, չի կարող լինել եւ որ մենք գործելու ենք աներկբա, խիստ ու արագ։ Ես հստակ ասում եմ, գիտեք ինչ, ամեն ինչ իշխանության բաժանում, բան ամեն ինչ հաստատ։ Եթե ընտրակաշարք տված եւ վերցրած որևէ մեկը հաջորդ խորհրդարանական ընտրությունների արդյունքների ամփոփման օրը բանտում չլինի, սա հեղափոխության թեմա է։ Սա կոնկրետ հեղափոխության թեմա է։ Հեղափոխություն թեման այնա, որ տասնյակ հազարավոր մարդիկ գնում են եւ կոնկրետ մարդկանցից պատասխան են պահանջում, ասում են, «Էս ինչ է կարել եւ ոնց է կարել»։ Այդ մարդիկ հաջորդ ընտրությունների ամփոփման օրը պետքա լինեն բանտում։ Ով որ ընտրակաշարք տվել է կամ վերցրել է։ Էլ չկմեղանալու ոչ իման պետքա չլինի, վայ գիտեք, ես մեկը խեղճա եմ, մեկը էսա եմ, մեկը այնա եմ, մեկը այնա։ Հիմա նայում եք տասնյակների նկատմամբ քրեական գործերը կարճվել են, պայմանական ժամկետներ են տրվել եւ այլն եւ 2021 թվից հետո։ Էլ չեմ ասում մեծ է շախորում չթողենք։ Ամենամեծ կաշառատուն բան արել, բռնել արդարացվել է։ Ով է հավատում Հայաստանի Հանրապետությունում, որ ձրի է արդարացվել։ Ով է հավատում։ Ես այդ մարդկանց հրավիրում եմ, թող հավաքվեն Ազատության հրապարակում կամ Հանրապետության հրապարակում։ Ասեն, մենք հավատում ենք, որ մեծարգո Էսինչյանը ընտրակաշառքի գործով ձրի բան է արվել, արդարացվել է։ Թող կանգնեն, ասեն, մենք հավատում ենք։ Թող ինքնահայտարարագրվեն։ Եթե չէ, ուրեմն պետք է սրան կոնկրետ պատասխան տվողներ լինենք, կոնկրետ պատասխան տվողներ լինենք։ Էլի հասկանում ենք անկախ չի կարա ժողովրդից անկախ իշխանությունը լինի, ուրիշ տեղի ենթարկվող իշխանությունը լինի Հայաստանի Հանրապետությունում։ Չի կարա այդպիսի բան լինի։ Այո, եւ ես հայտարարել եմ երեխաների հեղափոխություն եւ ես վերահաստատում եմ։ Երեխաների ապագայի ճանապարհին ինչքան խոչընդոտ կա, ջարդ ու փշուր անելով վերացնելու եմ։ Սա իմ անձնական հանձնառությունն է։ Ընդ որում ես հանձնառությունը վարչապետի կարգավիճակի հետ կապ չունի։ Սա հեղափոխականի հանձնառություն է։ Եվ այդ հանձնառությունը ինձ երբեք չի լքել, այսօր վերահաստատվել է այն տրամաբանությամբ, որ բոլոր ժամանակները սպառվել են, բոլոր ժամանակները։ Եկել է պատասխան տալու ժամանակը։ Եվ հատ բոլորը պետքա տան։ Ես 2018 թվին, երբ որ վարչապետ եմ եղել, ընտրվել, ասել եմ բոլորը պետքա շանս ունենան։ Հիմա ով որ օգտագործել է այդ շանսը, փառք ու պատիվ իրար։ Ով որ չի օգտագործել այդ շանսը, հատուցման ժամը եկել է։ Այսօր հիմա է հատուցման ժամը։ Անկախ մասնագիտությունից, անկախ պաշտոնից, անկախ կարգա, հատուցման ժամը հիմա է։ Եվ ժողովուրդը քվեարկել է այդ հատուցման ժամի օգտին, 720,000 մարդ քվեարկել է այդ հատուցման ժամի օգտին։ Եվ ես չեմ կարող ասել, որ գիտեք, սկսել նորից ժողովրդին բացատրել բանը, ինչ որ բլա, չկա։ Պետք է արվի դա։ Որովհետև Հայաստանի Հանրապետությունում ժողովրդի կամքից ավելի բարձր իրավունքի աղբյուր գոյություն չունի։ Հերիք այդ Սերժա Քոչարյանա, չգիտեմ, քրեա օլիգարխիկ իրավունքները բերեն մեր քդի տակ խաղացնեն։ Կա ժողովրդի իրավունքը պետք է իրացվի միանշանակ։
Thank you.